Ապսած որ հիմա կարողա չգտնեմ, բայց ես պաշտոնական եմ ասում, թերթում գրված է տարերով։ Թերթում գրված է տարերով։ Հայտնաբերվել է գիրության վիրուսը։ Դուք, եթե Աստված մի արածի, բարևեք ձեր մարդուն, դուք կվարակվեք ու սպառնում է էպիդեմիա։ Նայած չկա։ Այդ գրողը ինքը իրան համարվում է դոկտոր մեդիցինսկի խնալ։ Գիրության վիրուսը, ձեզ որտեղ բժիշկ է մարդ։ Ուզում եք ինձ բացի Դիպլոմը հիմա վաճառում են մետրոյում։ Դիպլոմը վաճառում են մետրոյում։ Ես 4-ը ունեմ։ Դաշնամուրի ծախեցի 4-ը դիպլոմ արա։ Մետրոյի 4-ը դիպլոմ։ Երկու տելևիզիոնյա ինձ ասում են, դուք պարոն Պողոսյան տեղյակ եք, որ բնապահպաններ ուզում են իրան հանդիպեն, ինքը ետնամուտքով փախա։ Ասի ինչ Բրիտանական իմպերիայի թագաժառանգը փախա։ Դուք հասկանում եք ինչ եք ասում։ Մարիամ Սուխուդյանից շատ է փախած։ Մարիամ Սուխուդյանից Բրիտանական իմպերիայի թագաժառանգը։ Ինքը կարա Հայաստանը առնի ու ծախի Մարիամ Սուխուդյան, Պետրոս Գևորքյան, Սվարշիկ Հովո։ Սվարշիկ Հովոն իր կարծիքը հետաքրում է։ Ու մամուլը ինձ Ենել երկու մամուլ, միաժամանակ։ Հան Պողոսյան, գեների բարձացումից այսքան չեք ջղայնացել։ Մեր, այս վերևի մասում, որ դեֆեկտ կա, դրա համար գներն էլ կբարձանան, գազն էլ կթանգանա, մեր այստեղը դեֆեկտ կա։ Տգետը ազգ ունի, Լոնդոնում տգետներ չկան, Լոնդոնի տգետներին թույլ չեն տալիս Բերկլիի դռնից ներս մտնել կամ Քեմբրիջի։ Տարբերությունը է դա։ Լոնդոնը լիքը տգետներ կան, բայց Պրինստոնի դռնից ներս իրանց ոչ ոք ներս չի թողնի։ Իսկ մեր համալսարանի կամ բժշկական ինստիտուտի դիպլոմով մարդը ասում է, վիրուսը եկավ, մտավ ու գնաց կոսմոսով տարածվեց։ Իր անունը հլը հայտնի չի, գրել գիտի թե չէ։